Ձեր անունը նշեցաք, պարոն Մարությունյան, ասաց, որ իրենք չեն փոխվում։ Պարոն Միքայելյանը միջով մտեց։ Ինչպես է դիմադրում։ Ամեն դեպքում գերեզմանում բարից ցանկություն կա ինքներդ այն, տեսեք ինչի սկսեց, ով անցավ անձնական վիրավորանքների ու ով սատրեց այս միջադեպը։ Այս միջադեպը անձնական Արսենյան է եղել հեռախոսության համար տարածված։ Ամեն դեպքում ես մեր հայրենի ինքներից ներողություն ներքին ես միջադեպի։ Իսկ Սասուն Միքայելյանի միջամտությունը տեղին է, դուք հետո ով եք ի վերջո գնալու։